Վերջին 10 տարում Հայաստանից ավելի քան 300 000 մարդու արտագաղթը չի խոչընդոտելու, որ հանրապետականը առաջադրի Սերժ Սարգսյանին։ Դուք ցանկանում եք ասել, որ եթե այստեղ այս պարագայում ցանկացած ուրիշ մեկը լիներ, կարող էր այդ արտագաղթը այլ տեմպով ընթանալ։ Ես ասում եմ, որ ով էլ որ լիներ, այս գործընթացը պետք է շարունակվեր։ Առաջադրելուն չի խանգարի նաև Նիկոլ Փաշինյանը, որը հայտարարել է փողոցային պայքարի տեսքով Սերժ Սարգսյանի վարչապետությունը կանխելու մասին։ Հազիվ թե Նիկոլ Փաշինյանը փողոցում հաջողության հասնի։ Եթե դուք վերջին 3 տարվա այդ նույն քաղաքական ուժերի կազմակերպած միտինգներին նայեք և հետևություններ անեք, արդեն պարզ է, թե ինչքան ռեսուրս ունեն այդ մարդիկ, որովհետև այդ ռեսուրսը միշտ քիչ է եղել։ Ուրիշում առաջադրի հանրապետականը հարցնում է պարոն Բաղդասարյանը, Կարեն Կարապետյանի տարբերակը նա պատրաստ է քննարկել, բայց իր տեղեկություններով գործող վարչապետն ինքը չի ուզի։ Ինձ համար դա միշտ կմնա հարց, թե արդյոք այս ծանր բեռը, այս իրավիճակում պատերազմող երկրի այս կարգավիճակի մեջ Կարեն Կարապետյանը ինքը նույնիսկ ցանկություն կունենա, որ այդ բեռը վերցնի իր վրա, թե ոչ։ Պարոն Բաղդասարյանը Սերժ Սարգսյանից ազատվելու ընդդիմության ցանկությունը նորմալ է համարում, ներքին խլրտումներ են, բայց որևէ ձևով մենք թույլ չենք տա, որ ներքաղաքական իրավիճակը քայքայելու միջոցով ինչ որ մարդիկ իրենց նպատակներին հասնեն։ Մեկ այլ հանրապետականի, Կարեն Ավագյանի կարծիքով, սահմանադրական փոփոխություններով ավարտվել է Նիկոլ Փաշինյանի դերը որևէ կերպ ազդելու իշխանության ձևավորման վրա։ Ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյանը կարող է կանխել այն բոլոր գործընթացները, որը որ սահմանված է օրենքով։ Սերժ Սարգսյանի ասած նորենք է, բայց նույնիսկ Կարեն Ավագյանը չի պատրաստվում հաշվի նստել 4 տարի առաջ իր նախագահի հնչեցրած այն որոշման հետ, որ ինքը չի պատրաստվում սահմանադրական փոփոխություններից հետո դառնալ վարչապետ։ Շատ խնդիրներ կան, շատ գործընթացներ կան, շատ պրոցեսներ կան, որոնց մասին ես այսօր ձեր հետ չեմ ուզում կիսվեմ։ Ընդդիմադիր Արարատ Միրզոյանին քիչ են հետաքրքրում Սերժ Սարգսյանին վարչապետ դարձնելու հանրապետականի պատճառները, ելքն իր գործողություններն անելու է և ժողովուրդն է որոշելու, թե ինչքան հեռու կգնա պայքարը։ Եթե մարդիկ որոշեն, որ ստացվեց Սերժ Սարգսյանի վարչապետ դառնալը, կանխելը և պետք է շարունակել, ուրեմն մարդիկ կշարունակեն։ Ընդդիմադիր պատգամավորը տեղեկացնում է, որ իրենք չեն պատրաստվում Սերժ Սարգսյանին հեռացնել ու իրենք նստեն նրա աթոռին, բայց եթե մարդիկ փողոց դուրս չգան, դա նրանց վերաբերմունքը չէ ելքի հանդեպ։ Մարդիկ փողոց դուրս չեն գալիս վերջին տարիներին, հա տեսնում ենք պարբերաբար, դա ինչ-որ ձևով ապացուցում է, բոլորին այլ պատճառներով, փողոցային պայքարի նկատմամբ, հաղթանակի նկատմամբ վստահություն չունենալն է, կարծում եմ, հիմնական պատճառը։ Ի դեպ, սկզբի համար պատգամավորը փողոցում պատկերացնում է 5000 մարդու ներկայություն, դա կարող է կանխորոշել դեպքերի հետագա ընթացքը։